տխուր եմ շատ, նեղված եմ ահավոր, խղճում եմ դրանց իրականում, որովհետև եթե մտածում են այդ քայլերով որևէ կերպ կարան նույնիսկ տրամադրության վրա մի պահ ազդեն, սխալվում եմ, որովհետև իրոք Ատելյան, այսօր բոլորը հա միասնական եւ վարչական պաշտոններից եւ հանձնաժողովի մեկ նախագավորին չէին զրկել հայտարարեց հրաժարականի մասին բացառությամբ մեկ հոգու Թագուհի Թովմասյանի, ով ասաց, որ շարունակելու է ղեկավարել հանձնաժողովը։ Քննարկում եղել է, տեղեկացել եք նախապես որոշման մասին կամ որոշումից հետո եղել է խոսակցություն։ Մենք Թագուհի Թովմասյանին ասել ենք, որ նման ցանկություն բայց որոշումը թողել ենք անձնական տիրույթում, այսինքն յուրաքանչյուրը ինքը պետք է որոշեր, հիմա ինքը ընդունել է այդ որոշումը։ Իսկ հիմնավորումները իր, որքանով էին ընդունելի այս պահի համար։ Այս պահին չեմ ուզում մեկնաբանել պարզը։ Հումոր են անում, ասում են Անգիրյանը նույնիսկ Եկեք, եկեք այս պահին դա չմեկնաբանեմ, մի առիթով եթե պետք լինի կխոսեմ, այս պահին ձեռն պահ եմ մնում, ամեն ինչ տեղա ունեցել ձեր աչքի առջև, մնացած անձնական որոշումը պետք է պարզաբանումներ եւ բացատրություն տա ինքը։ Ատելյան, Դոնթի բանաձևով ըստ էության Հայաստան Դաշինքը կարող է հետ կանչել, հա, այդ հանձնաժողովի նախագահի պաշտոնը, պատրաստվում եք դա իրականացնել։ Անկեղծ ասում եմ, որ չեն քննարկել այդ հարցը, բայց հիշեցնեմ, որ այո, մենք ենք առաջադրել, անձամբ Հայաստան Դաշինքն է առաջադրել Թագուհի Թովմասյանին։ Որ ընդդիմությունը պարակտվում է, նկատի ունենալով, որ Վանեցյանը մանդատը դրեց իմ Թագուհի Թովմասյանը ընդդիմությանը հակառակ որոշում է կայացնում, կան նման բան, ընդդիմադիր դաշտը պարակտվում է, պարոն Սաղաթելյան։ Ես Վանեցյանի համար չեմ ասում, որ հանկարծ սխալ չհասկացվի, ընդդիմությունը բյուրեղանում է, ընդդիմությունը կտեսնենք տակը ով է մնում, ինչպես ու կգնանք առաջ, բայց նորից եմ ասում, որ այլ կերպ չմեկնաբանվի, ես Վանեցյանի համար չեմ ասում, Վանեցյանի հետ կապված շատ հստակ մեր դիրքորոշումը հայտնել ենք, մենք գործընկերներ ենք, շարունակում ենք շփվել, աշխատել, մի խոսքով այդ հարցով պարզաբանումներ հստակ տվել ենք։ Այս վերադասավորումները, այս ամեն ինչը որևէ կերպ չի ազդելու շարժման, ընդդիմության, գործունեության, թափի եւ ընթացքի վրա, ես ձեզ վստահեցնում եմ։ Պարոն Սաղաթելյան, որ ասում եք բյուրեղանում է, նկատի ունեք նաև այն, որ մամուլում հրապարակում կա, որ եւ Ղազինյանը եւ Արմեն Գևորգյանը պատրաստում են մանդատները վայր դնել կամ առհասարակ Հայաստան Դաշնքից դուրս գան։ Անձնավորված որևէ բան այս պահին չեմ ասում, բայց կա նպատակ, այդ նպատակին հասնելու ծրագիր, նույնիսկ ժամանակացույց, գնում ենք այդ ուղղությամբ, իմ համար ամեն ինչ հստակ է։ Կարա յուրաքանչյուրը այդ նպատակին հասնելու համար ունենա իր ճանապարհային քարտեզը, բայց ով այս շարժումը փորձի թուլացնել, ով այս պայքարից զատնի դնի, ինքը Նիկոլա։ Ես առաջնորդվում եմ այդ տրամաբանությամբ, իմ բազմաթիվ գործընկերներ, մենք բազդաշտում դուրս ենք եկել պայքարի, թուրքերի ու թուրքերի շահերը սպասարկող այս հատվածի հետ։ Գնում ենք այս տրամաբանությամբ, այս վճռականությամբ, որևէ խնդիր չկա, եթե այդ ընթացքում կլինեն մարդիկ, որ այլ ճանապարհ կընտրեն, ես բոլորի որոշումներին վերաբերվում եմ շատ հարգանքով, նորմալ, կորիզը կա, մարդիկ կան, սա ընդդիմության, որևէ կուսակցության պայքար չի, սա այս հրապարակում հավաքված Հայաստանի Հանրապետության արժանապատիվ գիտակից քաղաքացիների պայքարն է, մեր խնդիրը այս պայքարը կազմակերպել, առաջնորդել ու իր նպատակին հասցնել։